Սիրելի հեռուստադիտողներ, ասում ենք ձեզ բարի լույս, Ֆորտունա Լոռու մարզային հեռուստաընկերության տաղավարից Բացենյակ հաղորդաշարն է, և ես ու իմ գործընկեր Թաթուլը ձեզ մաղթում ենք բարձր տրամադրություն։ Բարի լույս, Թաթուլ։ Բարի լույս։ Բարի լույս, հարգելի հեռուստադիտողներ, երկար ժամանակ է ինձ ես չէի շփվում հեռուստադիտողների հետ, հիմա կասեն թե ինչ էր եղել, պարզապես ոչ մի բան չկար, մենք մերոնցով այսպես հավաքվել, ինչևից է, հարգելի բարեկամներ, մոտենում է ամանորը, ինչպես իմ գործընկեր Արտակն է սիրում միշտ, որ ես ասում եմ, տոներն են մոտենում, տոներն են մոտնելում, ճիշտ է, պարտքերն են շատանում, բայց ինչևից է, մենք շարունակում ենք չընկճվել և բարձր տրամադրությամբ շարունակենք և տեսնենք, թե ինչ ենք ներկայացնելու այսօր, հետաքրքիրը լինելու, որովհետև խոսալու ենք հիմնականում ամանորյա թեմաներից, ճիշտ է։ Այո, ամանորյա թեմաներից խոսելով, ասենք, որ բոլորս էլ սիրում ենք նվերներ ստանալ, մանավանդ երբ որ դեռ մի քիչ փոքր ենք, թեև չենք հավատում, այսպես ասած, ձմեր պապիկի գույության մասին, բայց ինչևից է, դա կապ չուներ, ամեն դեպքում, եթե ձմեր պապը նույնիսկ մեր տան անդամներից մեկն էր հանդիսանում, բոլորս էլ ուրախանում ենք և այսպես մտածում, որ հաստատ ձմեր պապ գույություն ունի։ Ինչևից է, սիրելի բարեկամներ, ասեմ, որ ձմեր պապիկի հենց կերպարը եկել է տարբեր ժամանակներում և տարբեր երկրներում դրա կերպարը ինչ-որ տարբեր մարդկանց մեջ են ամփոփել։ Օրինակ, մեկ երկրում ասում է, որ ձմեր պապիկի նախնին համարվում է տեղական գաճաճները, իսկ մեկ այլ երկրում միջնադարյան շրջագայող ձեռնածուները, մեկ այլ երկրում էլ ասում են, որ մանկական խաղալիք վաճառողներն են դրանք եղել։ Դարերի ընթացքում այսպես եկել է և ձևավորվել է ձմեր պապիկի այսպես բարի պապիկի կերպարը։ Ռուսական երկրներում ասում է, որ այդ ձմեր պապիկի կերպարը եկել է հենց նոր տարվա գիշերը, տուն է մտել ինչ-որ մի բարի պապիկ երկար մորուքով, երկար շորով և սկսել է բաժանել նվերներ, այսինքն մեկը ձեռքում եղել է տոպրակը լի նվերներով, իսկ մյուս ձեռքում եղել է երկար փայտը։ Եվ այսպես եկել և բաժանել է մեր շատ սիրելի փոքրիկներին, հետագայում, քանի որ նրա գործը արդեն իսկ դժվարացել է, նվերները շատացել են, երեխաներն էլ ավելի են շատացել, այո, և նա արդեն օգնության է դիմում Դյունանուշին իր թոռնուհուն, որպեսզի կարողանա հասցնի բոլոր նվերները բաժանել։ Այո, եւ ինչպես է եղել, հարգելի բարեկամներ, շատ վաղուց նրա արտաքին տեսքի սկզբում ձմեր պապիկը եղել է պարզապես միայն թիկնոցով, հետո արդեն նաեւ հայտնվել է ոչ միայն թիկնոցով, այսպես քամին, այսպես նրան վերել է, հասցրել է մեր մոտ, այլ նաեւ հետո նա հայտնվել է նաեւ ծխնելույզի միջոցով, դա արդեն ավելի շատ ակտուալ է եղել Հոլանդիայում, հետո հետագայում, հարգելի բարեկամներ, արդեն ինչպես իմ գործընկերն նշեց, նա ունեցել է երկար մորուք, հետո արդեն հայտնվել է նրա մոտ նաեւ այդ կարմիր շորը, սպիտակ այսպես մորթի ներով պատված։ Հետագայում արդեն ինչպես նշեցինք, տեսել են, որ շատ ձմեր պապիկը չի հասցնում այդ նվերները տան և նրան ավելացրել է նաև Ձյունանուշի կերպարը, նրա թոռնուհու կերպարը, իսկ տարբեր երկրներում նրանք տարբեր անվանումներ ունեն, այի օրինակ հիմնականում Եվրոպայում, հա, անգլերեն, անգլիախոս այսպես երկրներում նրան անվանում են Սանտա Կլաուս, դե Ռուսաստանում գիտենք Ձեդ Մարոս, իսկ Հայաստանում նույնիսկ անվանում են Կաղանդ պապիկ, Կաղանդ պապիկ, չգիտենք ինչու է մեր մոտ մի անգամից այսպես գալիս, այդպես Ձեդ Մարոս ինչ-որ ձմեռա հետ կապ ունեցող, հետո Կաղանդ պապիկ, բայց ինչևից է, հետագայում ասում են, որ ամենասկզբում ձմեր պապիկի նվերները դրել է այսպես գուլպանների մեջ, որոնք կախված են եղել ընտանիքում, ովքեր որ նամակներ են գրել ձմեր պապիկին կամ սպասել են նվերները ձմեր պապիկից, կախել են այսպես անվանական գուլպաներ և նրանց մեջ դրել են ձմեր պապիկը դրել է նվերները։ Հետագայում, դե քանի որ դարաշրջանը փոխվում է, երեխաները ավելի շատ մեծ նվերներ են ուզում, այդ դրանց մեջ չի տեղավորվել, հետագայում նաև տեղափոխել են տոնածառի տակ, բայց ես հիշում եմ մի փոքր ժամանակ, օրինակ, վերում էր ձմեր պապը և դնում էր մեր բարձի տակ։ Ես էլ եմ հիշում այդպես, Թաթուլ։ Այո, Հայաստանում այդ Կաղանդ պապին շատ այսպես մոտ է մեզ հետ և նա կարող է մինչև ընդուպ հասնել մեր այսպես անկողինները և դնել բարձի տակ։ Սա էլ հետաքրքիր փաստ ինձ թվում է մեր ձմեր պապիկների մասին, դե նաև գիտենք, որ ասում ենք, որ ձմեր պապը որտեղից է, հիմնականում նրանք լինում են Բևեռից, ավելի շատ մասնավորապես Լապլանդիայից, իսկ Հայաստանում ասում են, որ ձմեր պապիկի այսպես ծննդավայրը դա Շիրակի մարզի Ամասիայի շրջանում է, քանի որ երևի այնտեղ միշտ ավելի շատ ցուրտ է լինում, քան տաք։ Ահա, այս էլ ձմեր պապիկների մասին։ Այնպես որ կարող եք ձմեր պապիկը, եթե հայտնվի և ասի, որ ես Ամասիայի շրջանից եմ եկել, չմտածեք, թե գրդոն չի, այլ պարզապես հայկական ձմեր պապիկը այնտեղից է գալիս, որտեղից որ պետք է որ լինի։ Այո, ինչևից է, որտեղից էլ որ գալիս է մեր շատ սիրելի ձմեր պապը, մենք նրան խնդրենք, որ մեր մանուկների համար բերի հետաքրքիր սիրելի նվերներ, նրանց երազանքները ի կատարածի։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք էլ ձեզ առաջարկում ենք գեղեցիկ երաժշտական տեսահոլովակ, որից հետո նորից կվերադառնանք տաղավար։
Բարելույս արգելի հեռուստատեսողներ, եւս մեկ անգամ բոլոր նրանց, ովքեր հենց նոր միացան մեզ, ասեմ ձեզ, եթե ուզում եք անպայման մեզ տեսնեք, բայց գտնում եք լոր վատարածաշրջանից դուրս, ապա կարող եք մեզ հետևել նաեւ online տարբերակով www.fortunatv.am-ով կամ եթե բաց եք թողել մեր հաղորդումը եւ անպայման ուզում եք տեսնեք, կարող եք այցելել YouTube-ի մեր պաշտոնական էջը Fortuna TV 1, այսպես ինչ որ հետաքրքիր բանով, հակամ գրեք բազմապես բացենակ եւ ինձ թվում է կբերի։ Այո, Fortuna 1 TV, այո, եւ շարունակենք առաջ մեր տոնական եթերը, հարգելի բարեկամներ, տոնական, որովհետեւ հիմնականում խոսելու ենք նոր տարվա համանդույթներից, թե ինչպես տարբեր երկրներում, ինչպես են դիմավորում կամ ինչպես են ճանապարհում նոր տարին։ Գնացի։ Այո, եւ ասենք, որ աշխարհում տարբեր երկրներում գոյություն ունեն տարբեր հետաքրքիր սովորույթներ, եւ միայն այն չէ, որ Հայաստանի նման այսպես պարտադիր կերպով ինչ որ մեծ ծախսեր են անում եւ խոզի բտի եւ օլիվի աղցանի ներքո այսպես դիմավորում են տան։ Վերջերս նույնիսկ կրոկոդիլի, այսպես կրոկոդիլ, կոկորդիլոս։ Եվ մեծ ծախսերի տակ են գնում եւ պարտադիր մեր սեղանը պետք է լինի բոլորից լավը, չէ՞։ Տարբեր երկրներում տարբեր է եւ նրանց համար դա էական ինչ որ նշանակություն ունի, եւ նաեւ շատ կարեւոր է, որ երկրներում ամենակարևորը ոչ թե նոր տարին է, այլ Սուրբ Ծնունդը, ամենակարևոր նշանակությունը տալիս են հենց դրա։ Եվ նաեւ նշեմ, որ նույնիսկ հայերի մոտ ոչ միայն խոզի բուդը եւ կարեւոր ճաշատեսակներն է, կարեւոր մեր մոտ նույնիսկ ամիս-ամսաթիվն է, այսպես էկզոտիկ բնույթ կրում։ Հայերը սիրում են, չէ՞, ամենից տարբերվել, այսպես չափազանցնել։ Չէ, հա, հայերը այդպեսի բան չունեն, համեմատ ժողովուրդ են նրանք։ Չեմ ուզում երևալ։ Այո, օրինակ Սիելի բարեկամներ, եվրոպական երկրներում նոր տարին դիմավորում են նորից դեկտեմբերի 31-ին, եւ ինչպես ասացի, նրանց համար ամենակարևոր տոնը Սուրբ Ծնունդն է։ Այո, իսկ անգլերեն հարգելի բարեկամներ, նոր տարին դիմավորելու ժամանակ տանտերերը բացում են տան հետևի դռները եւ բացում են նորը, որպեսզի նոր դռնով, այսպես դիմացի դռնով մտնի նոր տարին, իսկ հենով գնա հին տարին, հարգելի բարեկամներ, եւ ասում են, որ երեխաները, անգլիացի երեխաները սեղանի վրա գիշերը քնելուց առաջ ծմեր պապիկի համար ապսեն ավելացնում, իսկ կոշիկների մեջ խոտ են դնում նրա եղնիկների համար։ Այո, օրինակ Ավստրիայում եւ Ուկրաինայում ասում են, որ տարին երջանիկ սկսելու համար անպայման է անհրաժեշտ է, որպեսզի խոզի բտից ամենակարևորը գլխի հատվածից ուտել գոնե մի փոքրիկ հատված։ Այո, Իտալիայում էլ ամանորի հետաքրքիր սովորույթների մասին գիտեն, ինձ թվում է բոլորը հին տարվա վերջին րոպեների նրանք դուրս են նետում իրենց իրերը, հավատում են, որ այսպես հինից ազատվելով նրանց տուն նոր այսպես թարմություն կմտնի։ Այ Կոլումբիայում, սիրելի բարեկամներ, նոր տարին վերածվում է մի վառ ու գունավոր, այսպես ասած, կառնավալի։ Դեկտեմբերի 31-ին տեղի է ունենում տոնական շքերթ իրենց երկրում, եւ ձմեր պապին Լատինական Ամերիկայի բոլոր երկրներում անվանում են Պապա Պասկուլիե։ Եվ հարգելի բարեկամներ, Բրազիլիայում նույնպես վատ չեն նշում, ինչպես արդեն նշեցի դուք այդ ասած Ռիո դե Ժանեյրոյում, հա, Կոլումբիայում, եւ նրանք բոլորը հավաքվում են այսպես մի հետաքրքիր Կոպակոբան, այսպես լոգափին, որը շատ հանրահայտ է այնտեղ, եւ ասում են, որ նոր տարվա խորհրդանիշը հիմնականում այնտեղ գործող անձանց պատկաբերության աստված Եման Ջանն է, հարգելի բարեկամներ, հավաքվում են մի խոսքով ծովափին, մենք այստեղ մրցում ենք, իսկ նա ծովափին իրենց համար լողանում տժում, տժում արևիտակ։ Կուբա երկրներում, սիրելի բարեկամներ, նախորեից առաջ ամանների մեջ այսպես հավաքում են ջուրը, իսկ 12-ից հետո այդ ամանների մեջի ջուրը այսպես պատուհաններից դուրս են թափում, եւ այդպես նրանք մտածում են, որ հաջողությունը իրենց տանհանությունները, դժվարությունները այդ ջրի միջոցով դուրս է թափում, եւ նոր հաջողությունը նոր տարուն գալիս է իրենց տները։ Շատ լավ է։ Չինաստանի համար շատ այսպես կոնկրետ կասեմ, բայց հարգելի բարեկամներ, չհավատակ, որ այդքան շքեղ ու փոքր ձևով չի անցնում, այլ Չինաստանում նոր տարին լապտերների տոնը այն նշվում է լուսային օրացույցի 15-րդ օրը։ Բայց դե գիտենք Չինաստանում ինչպես են դիմավորում, ինչպիսի հրավառություններ, այդ փոքրիկ բոմբիկները, մի խոսքով պայթուցիկները, այդ ամեն ինչը, որ դուք տեսնում եք, դրանք հիմնական չինական արտադրության են, եւ գիտենք, որ նաեւ այդքան ամեն ինչը, եթե այդքանը եկել է Հայաստան, նրանց մոտ ինչ կլինի, չէ՞, այդ հրավառություններն ու ամեն ինչը։ Իսկ այ Հնդկաստանում նոր տարին նշելու համար գոյություն ունի 8 ամսաթիվ։ Այ օրինակ Հնդկաստանի հարավում նոր տարին նշում են մարտին, հյուսիսում նշում են ապրիլին, իսկ Քերալնահանգում հուլիսին կամ օգոստոսին։ Շատ լավ։ Իսկ հիմա արգելի հեռուստատեսողներ, շատ գլուխներ չթավեցնենք, տեսնենք մի փոքր ինչ են առաջարկում մեր մասնագետները կապված վարսահարդարական այսպես արվեստի հետ կապված, որովհետև ինձ թվում է նոր տարուն հատկապես կանայք սիրում են տոնական այսպես ձևով ներկայանալ իրենց հյուրերին, դիմավորել, մի խոսքով գիտեք, այդ զիզիպիզի բաները, արգելի բարեկամներ, հիմա մենք առաջարկում ենք, սովորենք, տեսնենք, թե ինչ կարելի անել, որից հետո նորից գտնենք բացենակի տաղավարում։
Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն տաղավարում ենք, ձեզ մաղթում ենք բարձր տոնական տրամադրություն, ավելի ճիշտ նախատոնական տրամադրություն, ձեզ ներկայացնում ենք ինչպիսի ավանդույթներ, սովորույթներ կա տարբեր երկրներում, այսպես շարունակենք և տեսնենք ինչպիսի էլ հետաքրքիր տոներ կա։ Ֆրանսիայում նույնպես տոները ընդունված են միմյանց, ինչպես մեր մոտ ընդունված են միմյանց նվերներ տալ, բայց հետաքրքիր մի այսպես ձև կա, ասում է, որ տան տիկնոջը պետք է պարտադիր նվիրի իր տղամարդը, իր ամուսինը նվերը, հակառակ դեպքում շատ լավ է, չի լինի։ Այո, ասում է, այդտեղ հետո կարող են խանդի տեսարաններ ծագել, եթե ուրիշ մեկը տղամարդ կա եւ նվիրի, շատ լավ են, շատ լավ են մտածել այդ նվերները տալու համար։ Իսկ այ Գերմանիայում գիտես շատ նման են հայերին, որովհետեւ նրանք էլ ամանորը նշում են ընտանեկան տոն են համարում եւ այսպես հավաքում են ընտանեկան սեղանի շուրջ եւ շատ լավ է լինում, որ բոլորը միասին են լինում, որովհետեւ խորհուրդը հիմնականում հենց ընտանիքի հավաքվելն է եւ ասում են, որ գերմանացիները նաեւ հետաքրքիր մի այսպիսի սովորույթ ունեն, նրանք այսպես ոչ թե նվերներն ուզում են ծմեր պապիկից, այլ նրանք ասում են ծննդյան հայրիկից, Father Christmas-ից, նամակները գրում են, հետո նրանք գցում են բուխարի մեջ, մտածում են, որ բուխարի այդպես ծուխի հետ նա կարող է գնալ եւ հասնել ծմեր պապիկին եւ նա կիմանա, թե ինչ նվերներ է բերել։ Իսկ ահա Գերմանիայում ունի հետաքրքիր այսպես սովորույթ։ Մարդիկ նույնպես ընտանեկան տոն է համարվում նրանց մոտ, այսպես բարձրանում են աթոռներին, բազկաթոռներին, նույնիսկ սեղանին, եւ սիրելի բարեկամներ 10-12-ը խփելուն պես նրանք այդպես աթոռներից, սեղաններից այսպես ցատկում են ներքև։ Շատ լավ է։ Ճապոնիայում հետաքրքիր է, արգելի բարեկամներ, ովքեր չեն սիրում զանգի այսպես գոնգերի ձայնը շատ երկար, ապա խնդրում ենք, որպեսզի Ճապոնիայում չդիմավորեք ձեր ամանորը, որովհետեւ նրանք դիմավորում են 108 հարվածներից հետո, իհարկե զանգերի ձայնից հետո, ըստ ավանդության ասում են, որ այդ 108 զանգերը, դրանք ամեն մեկը ոչնչացնում է մարդու այսպես արատներից ինչ-որ մեկը, եւ երևի նրանք հաշվել են, թե մարդ կարող է քանի արատ ունենալ, եւ դրանք երևի 108-ն են ըստ լոգիկայի, հա, այսպես մտածելով, եւ ասում են, արգելի բարեկամներ, որ նրանք պարզապես ժպտում են նոր տարին դիմավորելու ժպիտներով, որովհետեւ ինչպես ասում են, ինչպես դիմավորես նոր տարին, այնպես էլ կանցնի ամբողջ տարին։ Այո, Հունաստանում նույնպես դա շատ կարեւոր տոն է, ամանորը եւ Սուրբ Ծնունդը մեծ ուշադրություն են դարձնում, մեծ տոնակատարություններ են կազմակերպում, եւ հետաքրքիր է, որ հյուր գնալուց նրանք վերցնում են ճանապարհին հանդիպած, իհարկե փնտրում են եւ գտնում են ինչ-որ մի շատ մեծ քար, տանում են եւ այսպես գցում են տան տիկնոջ դրան մոտ եւ ասում, որ թող հարստությունը լինի տան տիկնոջ այս քարի պես մեծ եւ ծանր։ Իսկ եթե չեն հանդիպում ճանապարհին մեծ քար, փոքրիկ ինչ-որ մի քար են վերցնում, նույնպես նետում են այսպես դրան մոտ եւ ասում են, թող խնդիրները լինի այս քարի պես փոքր։ Հնարամիտ է երկու տարբերակում էլ, որպեսզի իրենց այսպես զոր չանեն, ինչպես կասեն մեր լորեցիները, չցավեցնեն իրենց մեջքը, փոքր քարն են գցում եւ սրամիտ պատասխան են տալիս իրենց հարևան կամ բարեկամներին։ Գնանք առաջ եւ տեսնենք, թե ինչ առաջարկում, ինձ թվում է մեր գործընկերուհին կմիանա մեզ, հա, եւ որից հետո նորից իհարկե կշարունակենք մեր տնական եթերը։ Ողջույն։ Եթե ձեզ թվում է, թե բոլոր միլիարդատերերն ու միլիոնատերերը մի օր ուղակի արթնացել են քնից ու դարձել միլիոնատեր, ապա սխալվում եք։ Նրանցից շատերը ամեն ինչ սկսել են հենց զրոյից ու հասել նման հարստությունների եւ ճանաչման փառքի։ Այսօր էլ կխոսենք այն հայտնիների մասին, ովքեր հարստացել են զրոյից։ Եվ այսպես, Ջոան Ռոուլինգ, հայտնի գրող Հարի Պոտերի մասին գրքերի շարքի հեղինակ, ով կարող էր պատկերացնել, որ դեռևս 1990-ական թվականներին Ջոանը միայնակ մայր էր։ Նա դուրս է գալիս կլինիկական դեպրեսիայից եւ վաստակում 9 մրցանակ ին գրքերի համար, որոնք էլ նրան բերում են ճանաչում, փառք եւ բնականաբար մոտ 15 միլիարդ դոլար եկամուտ։ Մայքլ Օեր, եւս մեկ օրինակ, թե ինչպես անապահով ընտանիքի երեխան կարող է դուրս գալ իր շրջապատից։ Մայքլը ընտանիքի 13-րդ երեխան էր, իսկ նրա մորը ձերբակալել էին կոկային օգտագործելու ժամանակ։ Իր կարճատև կյանքի ընթացքում նա փոխել է ավելի քան 11 դպրոց եւ մի քանի խնամակալ ընտանիք։ Նա գրեթե չի սովորել եւ մեծ դժվարությամբ էր կարողանում կարդալ։ Հայտնվելով Շոն եւ Լեքթիուի ընտանիքներում, կարողացել է ոտքի կանգնել ընկնել All American Team, որից հետո ընդունվել է Baltimore Ravens-ին մասնակցելու համար։ Տղայի մասին, նրա կենսագրավության մասին The Blind Side վերնագրով ֆիլմը նկարահանվել։
Մոտավոր գնահատականներով Jim Carrey-ի կարողությունը կազմում է 15 միլիոն դոլար։ Այս թվերը զարմանալի են, եթե հաշվի առնեն Jim Carrey-ի մանկության առանձնահատկությունները։ Նրա մանկությունն անցել է Volkswagen Camper One փոքրիկ ֆուրգոնում, իսկ ահա 16 տարեկանում նա թողել է դպրոցը, որպեսզի կարողանա լիարժեք աշխատել։ Իմիջիայլոց Jim Carrey-ն աշխարհում առաջին դերասանն է, ում հոնարարը կազմել է 20 միլիոն դոլար։ Michael Tyson-ն այժմ առանց որևէ դժվարության կարող է դառնալ 45-ամյա միլիոնատեր։ Սակայն նրա մանկությունների նկատի ունենալով ոչ ոք դա չէր կարող պատկերացնել։ 2 տարեկան հասակում Michael Tyson-ը զրկվում է հորից եւ անընդհատ գտնվում է ոստիկանության ուշադրության կենտրոնում։ Նա առաջին անգամ ռինգ է բարձրացել տղաների համար նախատեսված Տրիոն մարզադպրոցում։ John Paul the Jorian գործարար է, որը վարձահարդարման գործիքների արտադրությամբ է զբաղվում, եւ նա ամեն ինչ սկսել է հենց զրոյից։ Առաջին աշխատանքը ստացել է 9 տարեկան հասակում, այնուհետև մայրը նրան մանկատուն է հանձնել։ John-ը 2 անգամ հայտնվել է անտուն վիճակում, սակայն կարողացել է ոտքի կանգնել եւ ներկայումս հիմնել է Paul Mitchell Hair System ընկերությունը։ Ներկայումս նրա ունեցվածքը գնահատվում է 4 միլիարդ դոլար։ Օպրա Ուինֆրին Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայտնի հեռուստահաղորդավար եւ մեդիա մագնատ է։ Նա իր 18-ամյա մոր առաջին արտաամուսնական երեխան է եղել։ Մայրը նրան թողել է ֆերմայում տատիկի հսկողության տակ։ Մանուկ հասակում Օպրան ոչ շոր, ոչ էլ հագուստ է ունեցել։ Լեոն Կուպերման ամերիկացի հայտնի գործարար միլիարդատեր, սակայն քչերը գիտեն, որ Կուպերմանը առաջին ներգաղթյալներից է Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ով կարողացել է բուհ ավարտել։ Նա իր բիզնեսը սկսել է զրոյից։ Կուպերմանն իր կյանքի հաջողությունը մեկնաբանել է հետևյալ կերպ. «Ես ապացուցել եմ, որ միջին IQ-ով, մեծ էներգիայով եւ ամբիցիաներով կարելի է հաջողության հասնել»։ Դե ինչ, ինչպես տեսանք, իսկապես կարելի է հաջողության հասնել զրոյից, նույնիսկ անտուն վիճակից, եւ յուրաքանչյուր մարդ ինքն է պատասխանատու իր հաջողությունների, այնպես էլ անհաջողությունների համար։ Կհանդիպենք։Հարգելի գործընկերներ, հարգելի իհարկե գործընկերներն արդեն դարձել մեր հեռուստատողները, որովհետև ամեն օր իրար հետ ենք անցկացնում, եւ քանի որ մենք իրար կողք ենք նստած, դա նշանակում է, որ թե մեր ջուրը մի առվով է հոսում, միշտ կասեր տատս հարգելի բարեկամներ, այլ պարզապես մեր գործընկերուհի Լիաննան հայտնվել է մեր տաղավարում։ Բարի լույս։ Բարի լույս։ Ինչպես ես։ Շատ լավ։ Մենք էլ։ Այս անգամ ես շատ։ Արդեն տոնական դրամատիկ, քանի որ Երևանի ունենք տաղավարում, ինչպես նաեւ քաղաքի Երևանին արդեն զարդարված։ Ես էլ արդեն տրամադրվել եմ տոնական։ Այո։ Ես պատրաստել տոնական թեմա, քանի որ արդեն տոնական երուզերը սկսված է եւ մարդիկ արդեն մտահոգվում են, թե իրենց Երևանին ինչ խաղալիքներով են զարդարելու։ Իհարկե զարդարելու այդ գործընթացը հաճելի է ոչ միայն երեխաներին, այլ նաեւ նրանց ծնողներին, կարելի ասել ընտանեկան սա մի ավանդույթ է Երևանի զարդարելը։ Իսկ Երևանը կարելի է զարդարել բազմազան, բազմատիպի տարբեր խաղալիքներով, սկսած ամենահասարակից մինչև հարյուրավոր դոլարներ, հազարավոր դոլարներ հասնող խաղալիքների։ Այսպիսի մի շատ թանկարժեք խաղալիքի մասին էլ կծանոթացնեմ այսօր ձեզ, եւ այսպես աշխարի ամենաթանկ տոնածառի խաղալիքը գնահատվել է 130 000 ամերիկյան դոլար։ Մի ամբողջ բնակարանի գին կամ Հայաստանի բյուջեի չափ։ Այո։ Այս թանկարժեք խաղալիքը պատրաստել են Լոնդոնյան MB Javas ոսկերչական ընկերությունը, որի ղեկավարը եւ աշխարհի ամենաթանկ խաղալիքի հեղինակը հանդիսանում է Մարկ Խասին։ Նա այս տոնածառի խաղալիքը ստեղծելու գաղափարը դեռևս շատ վաղուց էր ծագել նրա մոտ, որպեսզի ստեղծի շատ յուրահատուկ եւ չկրկնվող խաղալիք, եւ ավելի քան 1 տարի պահանջվեց նրանից, որպեսզի վերջնական դիզայնը որոշի, եւ այսպիսով արդյունքը հետեւյալն է. ստեղծեց մի խաղալիք, որը ամբողջությամբ պատված է 1578 մանր ադամանդներով։ Ամբողջությամբ խաղալիքը գունդը պատված է այդ ադամանդներով, բայց սա դեռ ամենը չէ։ Այն զարդարված է նաև մի քանի խոշոր ադամանդներով, որոնք կազմում են 31 կարատ։ Ինչպես նաև այս խաղալիքը շրջապատված է երկու օղակներով, որոնք նույնպես պատված են թանկարժեք քարերով
188 կարմիր ռուբիններով։ Շատ գեղեցիկ եւ շատ պատկերացնում եք ինչպիսի փայլուն տեսք կունենա նա ադամանդի փայլով խաղալի մասին էլ խոսք չկա։ Այո, գնի մասին խոսք չկա, իսկ այս աշխատանքը շատ մանրակրկիտ աշխատանք էր պահանջվում ոսկերչից եւ տևել է ավելի քան 130 ժամ, որպեսզի այդ քարերը մանրակրկիտ տեղադրվեն այդ գնդի վրա։ Ինչպես նաև պատրաստվել է խաղալիքի համար զարդատուփ փայտից եւ միայն ձեռքով, ձեռքի աշխատանք է։ Այսպեսի հետաքրքիր եւ շատ յուրահատուկ խաղալիք է ստացվել, որը վաճառվել է, ինչպես ասեցինք, 130,000 ամերիկյան դոլարով։ Կարծում եմ, սա այո, ճոխություն է։ Ճոխություն է, ճոխություն է։ Ըստ մեն նույնիսկ ճոխություն է, որպեսզի կախես տոնացարից, որովհետեւ բա որ միամիտ ենքնի, դա երևի ավելի շատ ճոխություն է։ Կարծում եմ, մեկ խաղալիք չի բազում խաղալիքների մեջ, եւ իսկ մի քանի հատ գնելու համար մեծահարուստները մի ամբողջ կարողություն պետք է տան, որպեսզի մի քանի հատ ունենան այս խաղալիքին։ Կարծում եմ, կարելի ասել, որ առանձնացված այսպես նմուշ է, դա։ Իհարկե, հաճախ չէ մի քանի հատ գնել այսպես։ Բայց ինչևիցե ինչ որ մեկը եղել է, որը գնել է արդեն եկել։ Գնող եղել է, միա։ Համարում եք ձեզ այդ խաղալիքի կապակցությունը։ Բայց ամեն դեպքում տոնածառը զարդարելու համար կարևոր է այն լինի ճաշակով եւ մեծ սիրով զարդարված եւ կապ չունի ադամանդե խաղալիքներով է, ոսկե, ապակե թե պարզապես պլաստմասե խաղալիքներով։ Այո։ Կարևորը տանը լինի ջերմություն եւ Իսկ ջերմությունը կախված է ադամանդից։ Լավ, չենք ջերմում, շատ շնորհակալություն Լիաննա այսպիսի հետաքրքիր նյութի համար, իսկ մենք շարժվենք առաջ եւ տեսնենք ինչ առաջարկում է ռեժիսորը։ Երաշտական տեսալով։ Այո։ Սիրելի հեռուստադիտողներ, մենք արդեն դիմավորել ենք մեր հետաքրքիր հյուրերին եւ այսպես դիմավորել ենք Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տան պարուսույց Հերմինե Եղիազարյանին, բարի լույս, բարի լույս։ Եվ վերջինիս Սաներին, Սյուզաննային եւ Լիլիթին, բարեկեցեք, ինչպես եք։ Լավ։ Շատ լավ, եւ գնանք առաջ եւ մի հարց, որը մենք շատ ենք սիրում տալու մեր հյուրերին, ինչպես եք սկսում ձեր առավոտները։ Այդ կա ինչ որ տարբերություն այսպես բարի մասնագետի հետ, այսպես առավոտյան շարժումներ կամ չգիտեմ, հասարակ։ Ավելի շատ կարող եմ այսպես ասեմ, երկու ամբարտելուց մտքերով ամբողջովին բարի հետ եմ, դես այդ պատճառով առավոտյան արթնանում եմ բարային տրամադրությամբ եւ բարային մթնոլորտով։ Բարի լավես այսպես։ Կարելի ասել այո։ Գներես իսկ լինի օրինակ երազ տեսնեք, այո, այդ երազը հետո վերածվի բարի։ Չէ, անկեղծ ասած չեմ տեսել։ Առայժմ չէ։ Այո։ Այդ ինչքան ժամանակ է որ աշխատում ես Գուսան Զաքարյանում եւ մի փոքր այսպես պատմես քո գործունեության մասին։ 2 տարի եւ մի քանի ամիս, այդպես ասեմ։ Աշխատանքը, ցանկությունը շատ երկար ժամանակ է, որ կա, որ պետք է դասավանդեմ, խումբ հավաքեմ, երեխաներ դասավանդեմ, ինչ ինչ պատճառներով չէ ստացվում։ Գնացինք համերգների հանրապետությունով շրջագայության, այդ ժամանակ պարում էի որոշ աստղերի հետ, այնուհետև ես հաստատ որոշեցի, որ իմ երազանքը կկատարեմ ածելու։ Աշխատանքի ընդունվելը փոքրինչ թե բախտի կմահաճիկներ, թե պատահականությունը, որ ինքնստինքյան ստացվեց, եւ ընդունվեցի Գուսան Զաքարյանի անվան մշակույթի տանը որպես պարուսույց։ Իսկ մինչև շնորհավորում ենք։ Այո։ Մինչև աշխատանքի ընդունվելը այ փոքր ժամանակվանից ես, հա, ես բարում ես ինչքան գիտեմ։ Կարելի ասել, այո, երևի 5-րդ դե 4-րդ դասանից սկսած էլ վաղուց։ Այդ դա գեներով է փոխանցվել ձեզ սերդեպի բարը, թե պարզապես դուք հենց ընտանիքում ինդիվիդուալ եք, դուք եք միայն։ Որքանով որ հիշում եմ, չէ, ժառանգական չի փոխանցվել։ Որքանով հիշում եմ ես ընդհանրապես։ Այդ շատ լավ։ Եվ գնանք մի փոքր ավելի ձեր գործունեությանը, որ ոճում եք հիմնականում բարերը այսպես բեմադրում եւ ինչ տարիքային խմբեր են ձեզ մոտ։ Մեզ մոտ սկսեմ տարիքային խմբերից, սկսած 3 տարեկանից, սահմանափակում չկա, տարիքային սահմանափակում չկա։ Եվ այսպես ասեմ, ոճը սկզբում սկսեցին ժամանակակից ոճ, այնուհետեւ զարգացին տարբեր ազգերի ժողովուրդների բարերի հերապեյալ մեր ոճը։ Իսկ այ գերեզգուհիները հիմնականում իրանք որ ոճում են փառում, այլ լիլիթ դու որ ոճում ես փառում, որ պարերն են քեզ ավելի շատ հետաքրքրում, հա։ Հիմա որ պարն եք փառում, այ հիմա որ հենց հիմա որ գնում եք պարապունքի, որ պարն եք փառում։ Արևի եսկիր,
Ռութիկ, աղավնիները։ Իսկ դու ո՞րն ես ամենաշատ սիրում։ Երևի աղավնիները։ Արևի երկիրը։ Արևի երկիրը, այո, շատ լավ։ Իսկ դու, հա, դու ինչ, ո՞ր բանն ես ավելի շատ սիրում։ Ռութիկը։ Ռութիկը, շատ լավ։ Եվ ինչ ձեռբերումներ ունենք այսքան տարիների ընթացքում, ինչ ձեռբերումներ կան, ինչ են գրանցել մեր հաշվին։ Ձեռբերումները դեռ նոր ենք սկսում, քանի որ մենք նոր խումբ ենք, նոր ենք մեզ հավիրում համերգների, նոր ենք մասնակցում փառատոնների։ Առաջին մեր փառատոնը տեղի ունեցավ նոեմբեր ամսին, մասնակցեցինք Երևանում հանրապետական փառատոնի, Նազենի փառատոնը, և տարիքային խմբակներում 3 խումբ ենք ներկայացրել, յուրաքանչյուր խումբը գրավեց ինչ-որ մի հորիզոնական։ Այո, շատ լավ։ Եվ այսօր մոտավորապես քանի՞ սարքեր ունեք դուք։ Այո, խումբ։ Խումբ, սան։ Սան էր, եսպես կասեմ, ունեմ մոտ 40-ը, որպես առանձին պարապմունքներ արդեն տարբեր են երեխաների համար։ Շատ լավ։ Այո, ունենք այստեղ նույնիսկ մեդալներ, այսպես առաջի, երկրորդ տեղեր, պատմեք մի փոքր սրանք, որ միջոցառումների ժամանակ եք ստացել։ Հենց հանրապետական փառատոնի ժամանակ ենք ստացել, առաջի հորիզոնականը գրավել են մեր փոքրերի խումբը, սկսած 6 տարեկանից մինչև 10 տարեկանը պարել են արևի երկի, հիմնականում ասեմ, որ մանկական պարեր են պարում միաս տարիքի երեխաները, արևի երկիր պարը, և գրավել են առաջին հորիզոնականը, պարել են ժողովրդական պարում, պարել են ճերմակաղավնիներ, Երաշտություն Ավետիս Խաչատուրյանի, և գրավել են երկրորդ հորիզոնականը, իսկ բարձր տարիքի երեխաները պարել են հունական սիրտակի պար, և գրավել 7-րդ հորիզոնականը։ Շնորհավորում ենք։ Շնորհավորում ենք համար։ Ես անձամբ ականատես եմ եղել ձեր հրաշքների պարին, շատ գեղեցիկ է ստացվում։ Հրաշալի էր։ Այո, հրաշալի։ Եվ այ Հերմինե, գործունեությունը, թե այսպես ծավալում ես, այ ինչ խոչընդոտներ կարող են հանդիսանալ հանդես գալ քո համար։ Խոչընդոտներ չեմ ասի այդպես, ավելի շատ քննադատությունները, բայց ավելի շատ դա ընդունում ենք որպես մեր գործի ավելի լավ աշխատելու մեթոդ։ Ինչ որ մի բան, երբ որ մեկին դուրս չի գալի, մենք աշխատում ենք ոչ թե վատս գալ մեզ, ուղել, ավելի լավը դարձնել և առաջ արվել։ Դե կարը նաև այսպիսի մի բան չէ, ասում են, եթե քննադատում են, դա նշանակում է նաև, որ հետաքրքիր ես։ Այո, հետաքրքիր չես լինում, ոչ մեկ չէ։ Իսկ ինչ-որ բան կա, որ կարող է Հերմինեին կոտրել, այսպես բարի դասը չանցկացնելու համար։ Չի լինում, եղել մի դեպ եղել է պարի ընթացքում, դա երեխաների հետ կապված է, որ ասենք չեն լսում պարի ընթացքում, կամ ինչ-որ մի բանից ոգևորված են լինում համերգից հետո, մեկ անգամ է եղել, որ մենք դադարեցրել ենք մեր պարի պարապմունքը և ընդամենը խոսել ենք, բայց ընդհանուր որպես կոտրվելու ինչ-որ մի բան չի եղել, մենք պատրաստ ենք աշխատելու։ Շատ լավ։ Այ քանի որ շուտով մոտենում է Ամանորը, իմանանք այ Լիլիթը և Սուզաննան իրենք արդեն նամակներ գրել են ձմեր պապիկին։ Հա, ել ես լիտ ձմեր պապիկին նամակ։ Ես ձմեր պապին չեմ հավատում։ Շատ լավ։ Իսկ բայց առհասարակ, եթե օրինակ այս տարի ինչ-որ նվեր ուզենայիր, ի՞նչ նվեր կուզենայիր ունենար։ Հեծանիվ։ Հեծանիվ։ Բայց ամեն դեպքում սպասում ես, որ քեզ բերելու է այդ հեծանիվը ձմեր պապիկը, չէ՞։ Բայց ինչի՞ չես հավատում, հավատա որ ծնողները։ Որ հավատաս կբերի։ Կբերի, բա։ Իսկ դու ի՞նչ ես խնդրել ձմեր պապիկից։ Ես նա պապիկից ծրել եմ գիրք։ Գիրք, ահա, շատ լավ։ Տեսեք, հետո կասեմ, թե մեր երեխաները չեն կարդում, այսինչ տեխնոլոգիաների դար է, բոլորը միայն այսպես պլանշետներով։ Եվ քանի որ մոտենում է ամման օրը, այ ունեք միջոցառումներ չնվիրված նոր տարվան։ Նոր տարվան այս պահին հայտնի չէ, չէ, ամփոփիչ չունենք, այս պահին հայտնի չէ, ինձ թվում է նկարահանումներ կլինեն, որ կմասնակցենք։ Այո, շատ լավ։ Եվ խոսանք ապագայի պլանների մասին, ինչ ենք պլանավորում 2016-ին։ Կարելի ասել չենք պլանավորում, որտեղ գալիս է պա, որ պլանների կատար չնացվում, կան երազանքներ, որ չեմ բարձրաձայնում, ուղղակի գիտեմ, որ պիտի գնամ, պիտի հասնեմ, պլաններ շատ կան, բայց որպես երազանքի տեսքով։ Այո, և խոսենք արդեն ավելի շատ ձեր գործունեությունից, թե ինչ տարիքային խմբեր կան, և եթե ունեք հեռուստադիտողը ցանկանում է, որպեսզի իր երեխան հայտնվի ձեզ մոտ, ինչպես կարող է դա անել։ Մոտենում են մեր մշակույթի տան աշխատողներին, գրանցում են,
տվյալ ամսին հենց սկզբից կանչում ենք, ընթացքում չենք կանչում, ինչ որ ամիսը փոխվում է, նոր տվյալ ամսին սկզբից կանչում ենք, տարիքային ասացի 3-ից սկսած, 3-ից 6, հետո գալիս է 7-ից 10, 10-ից արդեն բարձր սահմանափակում չկա տարիքային, կա սիրողական պարեր, կա խմբակային տարիքային պարեր. Այո, իսկ տարբեր քաղաքներից ինչ-որ հրավերներ ունեք, Հերմինե, որ կա։ Այո, վերջերս մասնակցեցին Գյումրու բարեկամական փառատոնի, հրավեր ունեին Գյումրուց, մեզ տեսել էին, հավանել էին, ցանկություն էին հայտնել, մենք էլ մասնակցեցինք, շատ լավ անցավ, ջերմ ընդունելություն էր, մեր երեխաները շատ գոհ վերադարձան, ընդամենը բարեկամական փառատոն էր։ Այո, իսկ դուք Հերմինե, ավելի շատ ձեզ տեսնում եք հենց դուք որպես պարուհի, դուք պարեք, թե ձեզ ավելի շատ գրավում է այսպես մանկավարժի գործը։ Երևի մանկավարժի գործը, ես աշխատում եմ չպարեմ, երբ որ լինում են համերգներ, որ անհրաժեշտությունը կա խմբի հետ պարելու, չեմ համաչում, ես շատ հաճիքով պարում եմ, բայց ավելի շատ ինձ տեսնում են որպես պարուսուց, որպես մասնակից։ Արդեն ինչ դասավանդում ես, դու կարելի ասել չես պարում։ Մեկ-մեկ պարում եմ։ Մեկ-մեկ պարում։ Դուք տեսել եք, հա, ընկեր Հերմինեին այսպես պարելուց, հա։ Այո։ Նա ձեզ պարում է։ Եղել են դեպքեր, որ օրինակ այդ որ ոնց էր քո սիրած պարը։ Արևի երկիր։ Արևի երկիրի ժամանակ նա պարում էր, թե չէ։ Կոնե փորձերին։ Այո։ Շատ լավ։ Այ երեխաները, իսկ ընկեր Հերմինեն, ձեր հետ ինչպես է դասավանդում, ինչպես է անցնում այդ ընթացքը բարի, շատ է խիստ ձեր հետ ընկեր Հերմինեն։ Ոչ։ Դուք մի նայեք, ձեզ ձգտում են, ձեզ ձգտում են, դաշակում են, դուք ոչ։ Անկեղծ ասեք։ Իսկ այ քանի որ դուք արդեն պարում եք այդ խմբերում, ինձ թվում է ձեզ դպրոցում բոլոր միջոցառումների ժամանակ ձեզ ներգրավում են որպես լավ պարողներ, չէ՞, հա, թե չէ։ Մեր դասանում չգիտեն, որ ես բարի եմ քնում, կեսը գիտեն։ Կեսը, չէ։ Հիմա ես ինձ թվում է նրանք հիմա կտեսնեն ձեզ եւ կասեն, ես ինչու էր գնացել Լիլիթը բացենյակ, եւ հիմա կիմանան, որ դու նաեւ պարում ես եւ բոլոր միջոցառումներին այսպես արդեն դու կլինես այնտեղի պարող, հա։ Իսկ քո մասին գիտեն ինքներն, որ դու պարում ես։ Այո։ Հա, բոլորը գիտեն։ Իսկ տանը քուրի եղբայրն ես, որ նրանցել է սովորեցնում այն պարերը, որոնք հիմնականում սովորում ես այդտեղ։ Ահա, իսկ քուրիկը չի ուզում գալ արդեն պարապի ինքնել։ Գալիս է։ Ինքն է գալիս։ Շատ լավ։ Լավ, եւ իսկ այ փոքրիկների հետ ինչ որ մենոպաշ դժվար է։ Փոքրերի հետ աշխատելը առհասարակ դժվար է, այն առումը, որ նրանք հիմնականում ընկալում են քո տված ինչ որ նյութի որոշակի տոկոսը, ցածր տոկոսը, բայց աշխատում ենք ոչ թե սովորացնենք պարել, դուրս գալ ինչ որ պարենք բեմերում, այլ որ պատրաստ լինեն պարելուն, առաջնահերթ այդ։ Շնորհակալություն մեր հրավերը չմերժելու համար եւ այսօր այստեղ ներկա գտնվելու համար, եւ վերջում ինչ կցանկանաք մեր լորեցիներին եւ հարասարակ մեր հերոստատողին, ովքեր մեզ հետեւում են, քանի որ նաեւ տոներն են մոտենում, ինչ կցանկանաք նրանց։ Առաջին հերթին ցանկանում եմ խաղաղություն, կարծում եմ ոչ միայն մեզ է պետք լորեցիներին, այլ ամբողջ աշխարհին առաջնահերթ խաղաղություն։ Եվ երկրորդը, երևի չհուսահատվեն, ամեն ինչ լավ է լինելու, դեպի առաջ գնանք։ Շատ լավ։ Իսկ դուք ունեք ինչ-որ մեկին ողջունել դասարանցիներին կամ ընկերներին, ասեք, բարև ձեզ, մենք ձեզ ողջանում ենք եւ մաղթում ենք ամենայն բարիքը, հա։ Կարո՞ղ եք ողջունել։ Դե ասա, ուզում ես ողջունես, կարո՞ղ ես ասել։ Դասարանցիներին երևի, հա։ Ես ուզում եմ մեր բակի ընկերներին եւ մեր դասարանին։ Ողջունենք։ Իսկ ինչ ենք մաղթում նրանց։ Որ լավ սովորեն երևի, հա։ Լավ սովորեն եւ միշտ խաղալուց կան, չէ՞, Լիլիթին, որ ինքն է ձեր հետ խաղա։ Իսկ դու ես այն, ինչ ես մաղթում, որ ում ես ուզում ավելի շատ ողջունես, հա։ Ինքը ընկերներին։ Դե ասա, ողջունում եմ բակի ընկերներին եւ ինչ ես մաղթում նրանց։ Որ նրանք խաղաղ ապրեն։ Ապրես։ Մենք էլ ձեզ մաղթում ենք ստեղծագործական նորանոր վերելքներ, շնորհակալություն եւս մեկ անգամ, իսկ մենք շարժվենք առաջ եւ ինչն է արժևում։ Ինչն է արժևում, Թաթուլ։ Իստում է արժևում յաշտական տեսարանովակ է, որից հետո նորից կնենք բացինակի տավուն, մնացեք մեզ հետ։
Մեր շատ սիրելի հեռուստադիտողներին կրկին ասում ենք բարի լույս, մենք մեր հաղորդման արդեն 4-րդ բաժնում ենք։ Այս բաժնում խոսելու ենք, թե կրկնակի կապիկի տարում ինչպիսի այսպես խորհուրդներ է տալիս, ինչ հետաքրքիր առաջարկներ ունի մեր համաստեղության նշանների հետ կապված, և ինձ թվում է յուրաքանչյուր անձնավորություն, ինչքան էլ որ չհավատա այսպես գուշակությունների, եթե մի փոքր ինչ-որ լսում է ապագայի հետ կապված ինչ-որ խոսքեր կամ նմանատիպ արտահայտություններ, ապա հաստատ ուշադրություն է դարձում, որովհետև բոլորիս էլ բնականաբար հետաքրքիր է, թե ինչ է սպասվում մեզ առջևում։ Եվ անցում կատարեմ և տեսնեմ խոյերի համար ինչ հետաքրքիր տարի է սպասվում։ Ֆինանսական գործերում հաջողությունը կուղեկցի ձեզ ձմռան սկզբում, սակայն տարվա կեսին կարող են առաջանալ որոշ ֆինանսական դժվարություններ։ Այս ընթացքում հարկավոր է ուշադիր նայել պայմանագրերի կնքմանը և այսպես չվերցնեք և առանց կարդալու այդ պայմանագրերի տակ ստորագրեք։ Անձնական հարաբերություններում զգուշացնում են խոյերին, որպեսզի զգուշացնում են, որ լինելու են նրանց մոտ անձնական և լուրջ փոփոխություններ, որոնք կկատարվեն ավելի շուտ աշնան շրջանում։ Դուք պետք է կարևոր որոշում կայացնեք, որն ամբողջ կյանքում ձեզ կփոխի։ Իսկ հարգելի բարեկամներ, ովքեր համապատասխանում են և ցուլ այսպես համաստեղությանը, ասենք, որ գալիքարին ձեզ սպասվում է բազմաթիվ հնարավորություններ, շատ հնարավորություններ, դու ուշադիր լսի իմ գործընկերուհի, տես թե ինչ ունեմ կարդում, իսկ թիմը արդեն գուշակեցիք, որ իմ գործընկերուհին ցուլ համաստեղությանն է պատկանում, և գլխավորն այն է, որ ժամանակին դրանք նկատեք և բաց չթողնեք այդ լավ պահերը։ Սկսած սեպտեմբերից ի հայտ կգան գերազանց շանս ձեր եկամուտների մակարդակը մի քանի անգամ բարձրացնելու համար, դա նշանակում է, որ բոլոր այն պարտքերից ապարեկներից կպրծնես իմ գործընկերուհի, և 2016 թվականին ցույց են սպասվում հետաքրքիր ծանոթություններ, բացահայտումներ, ինչ են սպասվում։ Մի վախեցեք նոր հետաքրքրություններից, բացվեք աշխարհի առջև, և հաջողությունները երաշխավորված են։ Այն բացվիր աշխարհի առջևը փոխում ենք, և մնացած ինձ թվում է նորմալը։ Շնորհակալություն, Թաթուլ։ Ասեմ, թե ինչ է սպասում երկվորյակներին 2016 թվականին գուրախացնի հագեցած իրադարձություններով ձեզ։ Շատերի մոտ կառաջանա ռեալ հնարավորություն բոլոր ցանկությունները և երազանքները կատարելու համար։ Հաջողությունը կլինի, այսպես ասած, ձեր կողմը։ Գործեք, չէ՞ որ միայն այդ ժամանակ դուք շանս կստանաք ֆինանսական բարվոքության և հաջողություն ձեռք բերելու համար։ Իսկ անձնական հարաբերություններում ի հայտ կգան շատ հետաքրքիր ծանոթություններ և ընտանեկան կյանքը դասավորելու հնարավորություններ։ Գլխավորը չշտապել ընտրության հարցում։ Մի վերադառնանք։ Եվ խեցգետիները, հաջորդ տարին ձեզ սպասվում են շատ ուղևորություններ, շատ լավ է, կախված աշխատանքի հետ կապված, իհարկե, դա գերազանց հնարավորություն է փորձեր բերելու և ծառայողական աստիճանը էլ ավելի բարձրացնելու համար։ Կիրառելով ստացած գիտելիքները, դուք կարող եք մեծացնել ձեր եկամուտները և արժանանալ գործընկերների հարգանքին։ Դա մի քիչ նման է չէ՞ ցուլերին, և այսպիսի ուղևորությունները կազդեն նաև ձեր անձնական կյանքի վրա, այն իսկ դրանցից կարող եք օգտակար օգուտներ քաղել։ Առյուծների մասին, սիրելի բարեկամներ, գալիք տարին կոգնի ավարտել այն բոլոր գործերը, որոնք որ կիսատ էիք թողել նախորդ տարում։ Հաջող կլինի բոլոր գործարքները տարբա սկզբում շատ գումար մի ծախսեք, հակառակ դեպքում չեք խուսափի մեծ պարտքերից։ Ընտանեկան կյանքը կընթանա սովորական հունով, բայց իհարկե չեք խուսափի վերելքներից և վայրեջքներից, ինչպես որ սովոր է և բնական բոլոր մարդկանց։ Հարաբերությունները ձեր և ձեր կեսի միջև կախված կլինի միայն ձեզանից։ Շատ լավ, իսկ ես անցնեմ կույսերին, կույսեր դուք անհույս եք, սա կատակ, հարգելի բարեկամներ, իսկ եթե լուրջ, հաջորդ տարին կույսերի համար կարող է դառնալ աճի ծառայողական այսպես աստիճաններով վերաբարձրանալու ժամանակ, կարճաժամկետ այսպես ուղևորություններ կլինեն, որի արդյունքում կարող եք բարձր եկամուտներ այսպես ակնկալել, տարվա երկրորդ կեսը հաջող կլինի խոշոր ձեռբերումների համար, իսկ հակառակ սերի այսպես հետ հարաբերություններում անընդհատ տեղի կունենան տարաձայնություններ, որպեսզի խուսափեք դրանից կույսերին հորոսկոպը, ինչպես դե կարող նրանք չէ գույսեն, չէ՞, պետք է ունենան այդպիսի հարաբերությունները։ Մի խոսքով, հարգելի բարեկամներ, խորհուրդ է տրվում ավելի շատ զբաղվել ինքնակրթությամբ և ինքնազարգացմամբ։ Այո, սիրելի հեռուստադիտողներ, մնացած համաստեղության նշաններին մենք բնականաբար չենք մոռանում, կանրադառնանք մեր բուժիր միջոցներից հետո, իսկ դուք հեռու չեք գնում, որովհետև հաջորդ բաժինը կարևոր այսպես տատիկի դեղատոմսն է։ Սիրելիներս, ինչպես խոստացանք, մենք մեր տատիկի դեղատոմսի բաժնում ենք և այս բաժնում խոսելու ենք երևի թե բոլորիս կողմից սիրված մի մրգի մասին, մանդարինի մասին։ Այդ ես ինձ իմանում եմ, որ մանդարին այսպես տեսնում եմ այսպես։ Նոր տարին ես հիշում։ Միանգամից նոր տարին։ Ես էլ, Թաթուլ։ Նման ենք։ Սիրելի բարեկամներ, արժեն նշել, որ սա արևադարձային միջք է, շատ կարևոր միջք է և շատ կարևոր նշանակություն ունի։
Օրինակ գիտնականները նշել են, որ մանդարինի միջոցով կարելի է ազատվել մանկական փորկապությունից։ Մանդարինի ամենագլխավոր հատկությունը նրա յուղի մեջ է, որը շատ օգտակար է հատկապես փոքրիկներին եւ օգնում է փորկապությունից ազատվելու համար։ Քչերը նաեւ գիտեն, որ մանդարինի միջոցով կարելի է նաեւ արագ նիհարել, ինչպես գրեյպֆրուտում, այդ մրգում էլ բավականին շատ են այնպիսի մրգերը, այնպիսի տարերը, որոնք այսպես օգնում են, որպեսզի նիհարենք։ Այս դեպքում դա շատ լավ այսպես մեսիջ էր բոլոր այն աղջիկներին, ովքեր սիրում են նիհարել, հայտնել ամանորյա, այսպես չկարողանալով զսպել իրենց այսպես ցանկությունները, բայց ամանորին նաև լինել նիհար։ Եվ մանդարինը նաև օգնում է ազատվել քաղցկեղից եւ անոթային խնդիրներից։ Մանդարինի օգտակար տարերը մաքրում են մարդու արյունը եւ պաշտպանում են օրգանիզմը քաղցկեղային այսպես բջիջներից։ Մանդարինը օգտակար նաև հիշողության համար, երբ այդ մասին իմացան հոգեբանները եւ մանկաբույժները, նրանք սկսեցին առաջարկել երեխաներին ավելի շատ այսպես ոտանավորներ եւ տոնածառյային այսպես միջոցառումներ, ավելի շատ այսպես դերեր եւ բանաստեղծություններ տալ հենց այդ ժամանակ, որովհետեւ մանդարին այդ ժամանակ երեխաները ավելի շատ են ուտում եւ նրանց հիշողությունը էլ ավելի կլավանա։ Շնորհակալություն ենք ասում մեր տատիկներին, ողջունում ենք նրանց եւ մաղթում ենք նրանց քաջ առողջություն եւ ամենայն բարիք, որպեսզի միշտ կարողանան մեզ օգնել այսպիսի լավ խորհուրդներով, որպեսզի մենք էլ հրամցնենք մեր եթերից ձեզ համար, հարգելի հեռուստատողներ, իսկ մենք շարժվենք առաջ մի վարքյան, տեսնենք թե ինչ է առաջարկում մեր ռեժիսորը, որից հետո էլ նորից կգնանք բաց սենյակի ինչում՝ տաղավարում։ Շատ լավ։ Սիրելիներս, ինչպես խոստացանք, չենք մոռացել մենք մեր համաստեղության մնացած նշաններին եւ տեսնենք ինչ է սպասվում ձեզ գալի 2016 տարում։ Կշեղքների մասին եմ խոսելու, հաջորդ տարվա առաջին կեսում շատերին սպասվում է լարված ժամանակահատված։ Եթե դուք լրջորեն չմտածեք ձեր պարտավորությունների կատարման մասին, ապա կարող եք կորցնել աշխատանքը եւ ստաբիլ եկամուտը։ Եթե պատրաստվում եք աշխույժ գործեր բերել, ապա ավելի լավ է դա կատարեք աշնան ժամանակ։ Հարաբերություններում չարժե դրսևորել ավելորդ նախաձեռնություններ, հակառակ դեպքում այն կդիտվի որպես ուրիշի տեղը որոշում կայացնելու այսպես գործ։ Այո, մի քիչ այսպես կամաց-կամաց ոնց որ նոտաները փոխվում են, բայց ինչևիցե չենք ոքեվո, չենք տխրում եւ շարժվում ենք առաջ եւ կարիճ։ Կարիճը ինձ թվում է արգելի բարեկամներ, այն մարդիկ, ովքեր ուզում են իմանալ թե ինչ է կարիճին սպասվում, հատկապես այն մարդիկ, ովքեր հիմա գտնվում են այսպես մեր տեսախցիկից այն կողմ, մենք գիտենք թե ով է նաեւ կարիճ։ Եթե դուք վստահ եք ձեր ինտուիցիային, ապա ձեզ մոտ շանսը կառաջանա արժանանալ տեզերքի աջակցությանը, արգելի բարեկամներ, ինչպես նաեւ հասնել աջակցության ֆինանսական եւ բարեվոքության այսպես գնակ դեպի, եւ կարեւոր հարցեր լուծելու լսեք ձեր ընկերների ձայնը, պետք է լսել ընկերների ձայնը։ Եվ սակայն ընտանեկան կյանքի մասին մոռանալը պետք չէ, այո, պետք չէ մոռանալ անձնական կյանքի մասին, հարգելի բարեկամներ, աստղագուշակը խորհուրդ է տալիս հանգստանալ ընտանիքի հետ ամռան սկզբին, որը կօգնի ամրապնդել հարաբերությունները եւ զուգընկերոջ հետ ավելի բարեկեցիկ կյանք վարել։ Սիրելի բարեկամներ, աղեղնավորների մասին եմ ուզում ասել, տարվա սկզբում դուք գերազանց հնարավորություն կունենաք մեծացնելու ձեր եկամուտները, եւ դա կապված է ոչ թե հին աշխատանքի հետ, այլ նոր աշխատանքի հետ։ Դուք ունենաք նոր հնարավորություն, նոր աշխատանքի առաջարկ, այնպես որ չմերժեք։ Իսկ հարաբերություններում աշխատեք ավելի շատ վստահել ձեր երկրորդ կեսին, 2016 թվականի հորոսկոպը զգուշացնում է աղեղնավորներին։ Ձեր խանդը կարող է քանդել այն, ինչ դուք այնպես ունեք, այնպես որ անհրաժեշտ է խանդը այսպես գործի դնել, ինչպես դա սիրում են անել բոլոր եւ տղամարդիկ եւ կանայք, եղեք փող։ Դե հա, հնարավոր է։ Անձնական փոխհարաբերություններում եղեք այսպես փող համագործակցված, այսպես ասած, եւ ամեն ինչ լավ կլինի։ Այո։ Իսկ այդ երջունները անցնող դեկտեմբերին կատարած համար աշխատանքը կբերի իր արդյունքը 2016 թվականի սկզբին, սակայն դեռ ժամանակը չէ հանգստանալու, այլապես կգործնեք հաստատված այսպես տեմպը։ Բազմաթիվ հանդիպումներ եւ նոր ցանոթությունները կարող են շեղել ձեր ճիշտ ճանապարից, մինչեւ նոր հարաբերությունները սկսել եք, քննեք իրավիճակը եւ մտածեք թե ինչ եք ուզում այս տարի կյանքից։ Ջրհոս, ձեր պրոֆեսիոնալիզմը ամբողջ թիմին առաջ կտանի եւ կօգնի ստանալ լավագույն արդյունքները։ Սակայն եթե դուք գերազել եք սկսել սեփական գործ կամ ամբողջովին փոխել գործունեության բնակավառը, ապա ավելի լավ է դա սկսել գալիք տարվա առաջին կեսում։ Մի սահմանափակեք ձեր շփումները եւ մի անցկացրեք ազատ ժամանակը միայնության մեջ։ Վստահեք դիեզերքին եւ այդ ժամանակ նա ձեր գեղեցիկ կմատոցի այդ դեպքում։
Շատ լավ, ինչքան է ձգները չխոսքան են արգելի բարեկամներ, ապա ասենք վերջում, որ 2016 թվականին արժե ձգները, որպեսի մտածեն սեփական գործի մասին, որը կարող է բավականին լավ եկամուտ բերել, ընդ որում պարտադիր չէ խոշոր այսպես նախագծեր սկսել, նրանց մոտ կարելի է այսպես մի փոքր ինչ-որ բանը լինի և խոշոր եկամուտ բերի, սկսենք այնպիսի գործերից, որը ձեզ իսկապես հաճույք կպատճառի, իսկ անձնական կյանքում ամեն ինչ հարթ և հանգիստ կընթանա, ինչպես ձգների մոտ հիմնականում լինում է, սակայն պետք չէ մոռանալ անակնկալների մասին, որովհետև հենց անակնկալներն էլ պետք է որ այս տարում հել ավելի ամրապնդեն ձեր ընտանեկան և անձնական հարաբերությունները։ Այսքան ենք պատրաստել, հարգելի հեռուստատողներ, ինձ թվում է ինչ-որ չափով կարողացանք օգտակար լինել ձեզ և չմտածեք, թե մենք հենց այնպես կտրեցինք ձեզ գործից, այսպես բլինչիկի լիստերից կամ տոլմայի փաթաթելուց կամ գաղամբը խաշելուց, մենք ձեզ առաջարկեցինք հետաքրքիր նյութեր, որոնք դուք կարող եք նաև կիսվել ձեր հարևանների և ընկերների մեջ։ Եվ այսպես հարգելի հեռուստատողներ, ասում ենք շնորհակալություն ընտրության համար, ձեզ հետ Թաթուլը և Աննան էին և սիրով վարեցին այս եթերը, իսկ մենք գնանք, մենք էլ մեր գործերին նայենք, իսկ թե Աննան տոլմա ունի փաթաթելու։ Իսկ մենք բոլորս էլ ունենք գործեր, ամանորյա նախատոնական այսպես տրամադրություն ունենք նվերներ գնելու մեր սիրելիների համար, այնպես որ ձեզ էլ այսպես հեռուստաէկրանների առջևից կտրենք և գնանք ամենքս այսպես ասած մեր գործերով։ Ամենայն բարի ձեզ, սիրելի հեռուստադիտողներ, մինչ նոր հանդիպում։ Հաջողություն։